մեկ պլոմբ է։ Էսքան ժողովուրդը երեխա է պահում, զինվոր է, ամեն մեկը մի Չհասկացանք արա, բա մեր բանվոր իրավունքները ո՞վ է պահելու вообще։ Ով հարց Այսօր բոլորն էլ ունեն խնդիրներ։ Կարգով ախպեր, մեր Որովհետև հարգելիներս, այս տերանքներս լցվել է արդեն։ Մենք էս սերունդն ենք, որ ամեն ինչ էլ տեսել ենք այս պատմության մեջ, այս կյանքի։ Այս գործարանը 25 տարի առաջ, որ պարոն Ծառուկյանը եկավ, չգիտեմ, այտենց առավ ինքը, էսի մի օր չի կայնե։ Դրանից առաջ սաղ օրը աշխատում էր, կանգնում էր, աշխատում էր, կանգնում էր։ Ասենք խանութի վաճառողը, որ խանութ ունի, ինքը կապ չունի գործարանի հետ էլ։ Այդ մարդը ուրախանում է, որ այս գործարանից փոշի է ելնում։ Ասում է, ահա կգան փողով առևտուր կանեն այս մարդիկ։ 15 տարի։ Անդերը Եվրոպա է, թողեցի եկա մտա գործի, մի ամտվա մնացից է։ Այսօր դրա փակել ես, ինչ անեմ, ընկեր վարչապետ, ուր է տանք։ Ինչ հող տանք մեր գլխին։ Մենք աշխատենք, դուք էլ ձեր հարցերը Հարու ձևի բաներ կա մեջքներից դրած։ Ընտանիք պահող տղամարդ եմ, կինս չի աշխատում, երկու հատ էլ երեխա։ Դե արի գնա դրանց պահի։